ուրեմն կենտրոնի ղեկավար։ Ես շնորհակալ եմ հարգելի գործընկերներ, որ այսօր զեկույցի ներկայացումից հետո դուք նաև անդրադառնալու եք թե ներկայացվող միտումներին եւ թե նաեւ ձեր լուծումները փորձեք առաջարկել ուրեմն արկա զարգացումները մեղմելու ռիսկերը կառավարելու կապակցությամբ։ Եվ այսպես ինչպես նշեցինք, նկատում եք, որ Ադրբեջանի կողմից սադրանքների քանակը Հայաստանի Հանրապետություն եւ Արցախում անցած 1.5 տարիների ընթացքում ունի այսպիսի բաժանում. Արյուտի բաժինը մոտավորապես 68% բաժին է ընկնում Հայաստանի Հանրապետության հանդեպ իրականացվող սադրանքներին, ինչը կարծում եմ բավականին մտահոգիչ թիվ է եւ ցույց է տալիս ճնշումների հիմնական ուղղությունը, այսինքն Ադրբեջանի թիրախը այս սադրանքներով առավելապես ուղղված է եղել Հայաստանի Հանրապետության վերաճնշումներ բանեցնելուն։ Հանրարդարության, եթե մենք տեղադրենք ուրեմն վերջին շրջանում, հատկապես Արցախում ուրեմն խրամորդ, փարուխ, քարակլուխ այդ հատվածում տեղի ունեցածը, հարաբերակցությունը մի փոքր կփոխվի բնականաբար, բայց այնուամենայնիվ սա ցույց է տալիս, որ ուրեմն ոտնձգությունները եւ սադրանքներ, որոնք իրականացվում են Հայաստանի նկատմամբ, հիմնականում խնդիր ունեն ազդելու Հայաստանի Հանրապետության քաղաքական որոշումների կամքի եւ միգուցե նաեւ ավելին հեռուն գնացող նպատակներ ունեն, սա թողնում եմ արդեն վերլուծությանը։ Մեր երկրորդ պատկերը տալիս է ադրբեջանական սադրանքների հետևանքով Հայաստանում եւ Արցախում անհայտ կորած, զոհված, վիրավորված, գերեվարված զինծառայողների եւ քաղաքացիական անձանց ընդհանուր թիվը։ Ես արդեն դրանք ներկայացրեցի, անհայտ կորած է համարվում 24 անձ, զոհվել է 28-ը, վիրավորվել 40-ը եւ գերեվարվել 80-ը։ Եթե մենք փորձենք տարբերակել, խմբավորել սադրանքների բնույթները, ինչպես ես ընթերցեցի ամենասկզբում, ապա ունենք հետևյալ պատկերը։ Թերևս ամենամեծ բաժինը 39% դա քաղաքացիական բնակավայրերի թիրախավորումը եւ գնդակոծումն է։ Այնուհետև երկրորդ տեղում գալիս է ինքնիշխան տարածքի գյուղացիա պատկանորդավայրերի խոթարքների հրդեհումը եւ ոչնչացումը։ 18% կազմել են քաղաքացիական ունեցվածքի թիրախավորման եւ առևանգման դեպքերը։ Եվս 18% կազմել է ներողություն քաղաքացիական բնակավայրերի թիրախավորումը եւ գնդակոծումը։ Ես սխալ ընթերցեցի, առաջին տեղում թերևս Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ ոտնձգություններն են։ Խնդրում եմ ուշադրություն դարձնել, հատկապես եթերում էլ դա գնաց, եւ այս կապակցությամբ կանաչով պատկերվածը դա 39%-ն է, այդ խախտումներն են։ Այնուհետև 17% կազմում են զինծառայողների վիրավորման, գերեվարման եւ սպանության դեպքերը, եւ 5% կազմում են քաղաքացիական անձանց գերեվարման փորձերը ԱԲԿ-ում եւ ֆիզիկական վնասվածքների պատճառումը։ Պետք է նշել, որ մշտադիտարկման ժամանակահատվածում Ադրբեջանի զինված ուժերը կրակի տակ են պահել Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի, Սյունիքի եւ Արարատի մարզերը, մարզերում տեղակայված զինված ուժերի մարտական դիրքերը, ինչպես նաև սահմանամերձ որոշ բնակավայրեր, եւ ՀՀ ինքնիշխան տարածք ներխուժելու ու մարտական դիրքերը գրավելու նպատակով սանձազերծել են սահմանային բախումներ եւ տեղային մարտեր, օգտագործելով տարբեր տրամաչափի հրաձգային զենքեր, հրետանի, զրահատեխնիկա, անօթաչու թռչակավորումներ եւ դիպուկահար հրացաններ։ Նույն ժամանակահատվածում Ադրբեջանի զինված ուժերի կողմից բազմից խախտվել է հրադադարի ռեժիմը նաև Արցախի սահմանային գոտում, թիրախավորելով ոչ միայն պաշտպանական գիծը, այլ նաև խաղաղ բնակավայրերը։ 20 թվականի դեկտեմբերի 1-ից մինչև 21 թվականի դեկտեմբերի 31-ը ընկած ժամանակահատվածում Հայաստանի եւ Արցախի սահմանին հրադադար ռեժիմը խախտվել է 4792 անգամ,
թիվը մենք վերցրել ենք Հայաստանի Հանրապետության պատկան մարմինների տրամադրած տեղեկանքից, արձակելով 173.704 փամփուշտ. Հատկանշական է, որ սահմանային իրավիճակը լարվել է հենց 2020 թվականի դեկտեմբերի սկսած, երբ նոյեմբերի 9-ի երակողմ հայտարարությունը ստորագրվել էր, և եթե նոյեմբերի հրադադարը խախտվել է 14 անգամ, 2020 թվականի նոյեմբերի մասին է խոսքը, ապա արդեն դեկտեմբերին 99 անգամ. 2021 թվականից սահմանային իրավիճակը ավելի է լարվել, և հունվարից մինչև հունիս ընկած ժամանակահատվածում հրադադարի խախտումների թիվը կայուն աճել է։ Մենք դա կարող ենք տեսնել այս գրաֆիկում, այս պատկերում։ Հունվարին այն կազմել է 164, ընդհանուր առմամբ, ինչպես մեզ տրամադրված տեղեկանքները կայել, 2112 փամփուշտի մասին է խոսքը, փետրվարին 184872 փամփուշտ, մարտին 233 անգամ, 2232 փամփուշտ, ապրիլին 254, 2931 փամփուշտ, մայիսին 248, 2679 փամփուշտ և հունիսին 268 անգամ, 2872 փամփուշտ. Կրակոցների թիվը շեշտակի աճել է հատկապես 2021 թվականի հուլիսից սեպտեմբեր ամիսներին։ Ես ուզում եմ հիշեցնել, որ դրանք Հայաստանի Հանրապետության համար, այսպես ասած, ընտրական, նախընտրական, հետընտրական ամիսներ էին, և թերևս, ինչպես կնկատեք, մեր հիմնական հայտնաբերումներից մեկը վերաբերում է Հայաստանի ներքին կյանքի և քաղաքական գործընթացների ազդելու ուրեմն ցանկությամբ։ Կրակոցների թիվը շեշտակի աճել է, ինչպես նշեցի, հուլիսի սեպտեմբեր ամիսներին, Ադրբեջանի զինված ուժերը հուլիսին հրադադարը խախտել են 454 անգամ, օգոստոսին 662 անգամ և սեպտեմբերին 572 անգամ, ընդհանուր առմամբ արձակվել է 35.798 փամփուշտ, 41.425 և 33.465 փամփուշտ համապատասխանաբար 3 ժամկետների համար։ 2021 թվականի հոկտեմբերից հրադադարի խախտման դեպքերը մի փոքր նվազել են, հոկտեմբերին կազմելով 605 թվով կամ 22.578 փամփուշտ, նոյեմբերին 616 դեպք, 17.774 փամփուշտ և դեկտեմբերին 433 դեպք, 6.951 դեպք։